ասենք։ Վրաստանի կառավարության որոշմամբ 2026-ից 2027 ուսումնական տարվա կրթական ծրագրերի համաձայն պետական համալսարաններ ընդունված ուսանողների թվի մեջ փոփոխություններ են կատարվել։ Եթե նախկինում բակալավրիատի եւ այլ կրթական ծրագրերի համար նախատեսված տեղերի թիվը 21300 էր, ապա թարմացված թիվը 21574 է։ Մագիստրոսական ծրագրերի տեղերի թիվը 3233-ից աճել է մինչև 3335-ը։ Հիշեցնենք, որ օրեր առաջ կառավարությունը հրապարակել է որոշում 2026-ից 2027 ուսումնական տարվա համար բարձրագույն ուսումնական հաստատություններ ընդունվող ուսանողների թվի վերաբերյալ։ Որոշման համաձայն Իլյայի համալսարանը բակալավրիատի ծրագրով կընդունվեն ընդամենը 300 ուսանող եւ մագիստրոսի ծրագրով 60 ուսանող։ Այս տարի ամենամեծ քվոտան բաժին է հասել Թբիլիսիի պետական համալսարանին՝ ընդունելությունը 6650 տեղով, անցյալ տարի 6928 էր, եւ տեխնիկական համալսարանին 3880 տեղով, անցյալ տարի 4166 էր։